հայերի համար հենց այս խորհրդանշական ու նվիրական օրը սեպտեմբերի 21-ին եւ Լախում սկսվեց Ստեփանակերտ Բաքու երկխոսությունը Ադրբեջանի պայմանով։ Արցախի պատվիրակությունը ռուս խաղաղապահների ուղեկցությամբ եւ Լախ ճանապարհվեց Առավոտյան։ Արցախյան կողմից բանակցությանը մասնակցում էին ռուս խաղաղապահ զորախմբի հետ գործակցության ապահովման կենտրոնի տնօրեն Սերգեյ Մարտիրոսյանը, պատգամավորներ Դավիթ Մելքումյանն ու Արեգ Ավաքյանը, ադրբեջանական կողմից պատգամավոր Ռամին Մամեդովը։ Նրան Ալիևը նշանակել է Ղարաբաղի տարածաշրջանի հայերի բնակիչների հետ շփման պատասխանատու։ Ադրբեջանի դրոշի ներքո անցկացվող բանակցությունը տևեց մի քանի ժամ։ Դրան միջազգային որևէ լրատվամիջոց չէր մասնակցում։ Որոշ ժամանակ անց բանակցության վայրից հեռացրեցին նաև տեղի լրագրողներին։ Բանակցության արդյունքի մասին մանրամասներ դեռ հայտնի չեն։ Միայն հաղորդում են, որ քննարկել են Ղարաբաղում բնակվող հայերի վերաինտեգրման հարցերը Ադրբեջանի սահմանադրության շրջանակում։ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչը նշել է, որ դեռ չկա վերջնական պայմանավորվածություն, պետք է մանրամասները համաձայնեցվեն։ Ադրբեջանի ներկայացուցիչի կարծիքով այս բանակցությունը կարող է բերել խաղաղության հաստատման, որով հակամարտությունը կավարտվի։ Արցախը այս բանակցությանը գնաց հարկադրված։ Սեպտեմբերի 19-ի Ադրբեջանի հարձակումը կարճ ժամանակ անց վերածվեց լայնածավալ հարձակման Արցախի հետ շփման գծի ամբողջ երկայնքով։ 9 ամիս պաշարման մեջ գտնվող Արցախը 24 ժամից ավելի համար մարդ վարեց, մի քանի անգամ գերազանցող թշնամու դեմ։ Որոշ հատվածներում Ադրբեջանին հաջողվեց մխրճվել պաշտպանության բանակի մարտական դիրքեր, տիրանալ մի քանի բարձունքի ու ռազմավարական ճանապարհային հանգույցի։ Միջազգային հանրությունը որևէ գործունեություն քայլ չձեռնարկեց Ադրբեջանի կանգնեցնելու համար։ Արցախի իշխանությունն էլ հարկադրված ընդունեց կրակը դադարեցնելու ռուս խաղաղապահների առաջարկը։ Սկսեց Ադրբեջանի հետ բանակցությունը վերաինտեգրման, Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների ու անվտանգության ապահովման, բնակչության կենսապահովման վերաբերյալ։ Իսկ Արցախի պաշտպանության բանակը ամբողջությամբ լուծարվում է ու զինաթափվում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը Լեռնային Ղարաբաղի հայության տեղահանության խնդիր չի դրել եւ կարծում է, որ իրենց տներում անվտանգ եւ արժանապատիվ ապրելու Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները պետք է երաշխավորվեն, բայց մյուս կողմից Լեռնային Ղարաբաղի հայերի կամ նրանց մի մասի մնալն անհնար գնահատվելու դեպքում կկայացվեն անհրաժեշտ որոշումներ, մշակվել են տարբեր սցենարներ։ Կա տեղեկություն, իբր Հայաստանը արգելել է կամ փակել է, որ Լեռնային Ղարաբաղից քաղաքացիները, որոնք ուզում են տեղափոխվել Հայաստան, որպեսզի դա տեղի չունենա։ Այս մասին ուղերձում հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար իրավիճակին։ Նա ընդգծել է, որ իր նախորդ ելույթներում անընդհատ Ադրբեջանին մեղադրել է, որ Լեռնային Ղարաբաղը էթնիկ զտումների է փորձում ենթարկել։ Հիմա, երբ վերլուծում եմ վիճակը, տպավորություն եմ ստանում, որ կան ուժեր, որոնք ուզում են Լեռնային Ղարաբաղ էթնիկ զտումների Ադրբեջանի պլանն իրականացնել այնպես, որ Ադրբեջանը մեղադրվելու որևէ առիթ չունենա։ Հենց Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի հարձակման առաջին ժամերից փոխվարչապետը ինձնից ստացել է հանձնարարական զբաղվել, կենտրոնացնել ռեսուրսներ քաղաքացիների հնարավոր հոսքերը կառավարելու և մարդկանց տեղավորելու, նրանց սննդի, կեցության, առողջապահության, հիգենայի հարցերը կարգավորելու համար, մենք այդ մասին չենք հայտարարել, որովհետև առաջինը ասացի, որ մեր քաղաքականությունն է, Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի հայաթափման քաղաքականություն չի վարում։ Այդ քաղաքականությունը վարում է Ադրբեջանը և չի կարելի հանկարծ էմոցիոնալ վիճակում հայտնվել այն դիրքում, երբ Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտման քաղաքականությունը Ադրբեջանը իրականացնի Հայաստանի ձեռքերում։ Հանուն հայ զինվորի հասարակական կազմակերպության նախագահ Դավիթ Թորոսյանը Facebook-յան իր էջում հրապարակել է լուսանկար Ստեփանակերտի կենտրոնից, որին կից գրել է. «Կրակոցներ այժմ էլ կան, բայց քանակը նվազել է 12:45-ի դրությամբ, իսկ այս նկարը արվել է 12:40-ին հրապարակում, 12:50-ի դրությամբ թշնամին չի հասել և դրոշ չի դրել այստեղ»։
Հայաստանի Հանրապետությունում Արցախի ներկայացուցչության մամուլի խոսնակը ևս հայտարարել է, որ դրոշի հետ կապված լուրերը նույնպես ստահոդ են, եւ ինչպես բոլոր այս տեսակի ֆեյք տեղեկությունները, միայն մեկ բանի են ծառայում՝ ահաբեկում են Արցախում շրջափակված պատերազմի մեջ գտնվող հազարավոր մարդկանց։ Ադրբեջանական ռազմական ագրեսիայի հետևանքով Ստեփանակերտի բոլոր փողոցները լցված են տեղահանված մարդկանցով։ Այս մասին գրել է Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Մարդիկ հուսահատ իրար են փնտրում, զանգահարում են MIP գրասենյակ, իրենց հարազատների մասին գոնե ինչ-որ տեղեկություն իմանալու։ Ստեփանակերտի բոլոր փողոցները լցված են տեղահանվածներով, սոված, վախեցած, անորոշության մեջ, նշել է Գեղամ Ստեփանյանը։ Կոչ ենք ուղում մեր երկրի իշխանություններին, ազգային կառույցներին, քաղաքական հասարակական գործիչներին, ամեն ջանք ներդնելու Արցախահայությանը նոր պատուհաններից փրկելու համար, ասված է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի ուղերձում։ Մեր ժողովուրդը Արցախում այսօր կանգնած է գոյաբանական սոսկալի սպառնալիքների առջև, 100 տարի անց քաղաքակիրթ աշխարհի հայացքի ներքո։ Մեր ժողովուրդը վերստին ճաշակում է դառնությունը ցեղասպանության, վերստին ազատ ու անկախ կյանքի ու ազգային պատկանելիության համար հայը այսօր վճարում է իր կյանքով ու իր այրյամբ։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է, որ սեպտեմբերի 20-ի ժամը 21:30-ի դրությամբ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Արցախում առնվազն 200 զոհ, ավելի քան 400 վիրավոր կա։ Քաղաքացիական բնակչության շրջանում վիրավորների թիվը գերազանցում է 40-ը, նրանցից 13-ը երեխաներ են։ Այս պահին հաստատված տվյալներով զոհերից 10-ը խաղաղ բնակիչ է, որոնցից 5-ը երեխաներ են։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը շարունակում է աշխատանքը անհետ կորածների ճակատագիրը պարզելու ուղղությամբ։ Пока вот сюда пройдите. Как самочувствие? Արցախի էլեկտրահամակարգը սնուցող մի քանի ենթակայաններ անցել են ադրբեջանական վերահսկողության տակ, ինչի պատճառով առայժմ հնարավոր չէ իրականացնել էլեկտրաէներգիայի մատակարարում, հայտարարել է Արցախի տեղեկատվական շտաբը։ Արցախը մենակ է մնացել։ Ռուս խաղաղապահները գրեթե չեն կատարում իրենց պարտավորությունները։ Ժողովրդավար Արևմուտքը երես է թեքել մեզնից, երես է թեքել նաև Հայաստանը։ Այս մասին Reuters-ի հետ զրույցում ասել է Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը։ Նրա խոսքով Արցախահայությունն իրեն լքված է զգում Ռուսաստանի Արևմուտքի եւ Հայաստանի կողմից։ Նա նշել է, որ շատ կարևոր հարցեր դեռևս համաձայնեցված չեն Ադրբեջանի հետ։ Ռազմական գործողությունները դադարեցնելու պայմանավորվածություն ունենք, բայց սպասում ենք վերջնական համաձայնության, ասել է նա։ Նա նաև նշել է, որ վերջնական համաձայնություն դեռ չկա։ Թշնամին 3 կրակել է ժամը 22:50-ի սահմանում հրաձգային զենքերից դեպի Գեղարքունիքի մարզի Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը այլ մանրամասներ չի հաղորդում։ Անկախության 32-րդ տարեդարձը Հայաստանը նշում է չափազանց բարդ ժամանակաշրջանում, գոյության պայքարով։ Նիկոլ Փաշինյանի խոսքով անկախության հռչակումը այդ ճանապարհի ամենահեշտ մասն էր։ Այս հորձանուտում և փորձություններով անցնելիս է, որ հասկացանք, որ անկախություն հռչակելը մի խնդիր է, այն նվաճելն ու ամրապնդելը բոլորովին այլ։ Վարչապետն այսօր էլ խոսեց Ալմաթայի հռչակագրից, ասաց հռչակագիրն ու դրան փոխկապակցված փաստաթղթերը Հայաստանի Հանրապետության անկախության հիմնարար գործոններից են։ Այդ փաստաթղթի վրա հենված քաղաքականությունից հրաժարվելու մասին կոչերը Հայաստանի անկախությունից, ինքնիշխանությունից, տարածքային ամբողջականությունից հրաժարվելու կոչեր են սրանից բխող բոլոր հետևանքներով։ Հետո Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ դժվար ժամանակներին, վերջին տարիներին հայ ժողովրդի կրած ֆիզիկական ու հոգեբանական անասելի տարապանքներին։ Անկախությունը, որքան էլ բարձրագույն նպատակ, իրականում միջոց է ավելի վեհ մի
նպատակի իրագործման, խոսքը ապագայի մեր սերունդների երջանկության մասին է։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, թե խաղաղությունը կապահովի մեր անվտանգությունը, անկախությունն ու ինքնիշխանությունը։ Առավել ևս այս պայմաններում խաղաղությունը պետք է արժևորվի, և խաղաղությունն ամենևին չպետք է շփոթենք զինադադարի կամ հրադադարի հետ։ Նիկոլ Փաշինյանը զգուշացնում է. ճանապարհը հեշտ չէ, բայց պետք է անցնել այն՝ հանուն անկախության, պետականության ու ապագայի։ Զոհված ինտարայողների հարազատները կեսգիշերից էին հավաքվել Եռաբլուրում, որ թույլ չտային իշխանության ներկայացուցիչների մուտքը զինվորական պանթյոն։ ԿՊԱ-ական պատգամավորներ Հովիկ Աղազարյանին և Հակոբ Ասլանյանին արգելեցին մտնել Եռաբլուր։ Նկատելով նրանց մեքենաները, զոհված ինտարայողների հարազատները մոտեցան, վիրավորեցին, հրմշտոց սկսվեց։ Ոստիկաններն ավելի ուշ մոտեցան ու միջամտեցին, փորձեցին հանդարտեցնել վիճակը։ Հակոբ Ասլանյանը հայտարարեց, որ ինքը 3 պատերազմի է մասնակցել, սակայն նրան լսող չկար։ Լրագրողների հետ խոսելու ցանկություն Հակոբ Ասլանյանը չուներ։ Հավես չունեմ ձեր հետ խոսելու արդեն, որովհետև դուք բոլորդ պետությունից շատ հեռու եք, դուք իշխանությունն ու պետությունը իրարից չեք տարբերում, դուք իշխանությունն ու հայրենիքը իրարից չեք տարբերում, մի բանա հայրենիքը, մի բանա պետությունը, մյուս բանա իշխանությունը։ Պատգամավորները լքեցին Եռաբլուրը, իսկ զոհված ինտարայողների հարազատները շարունակեցին հերթապահությունը Եռաբլուրում, նրանք թույլ չտվեցին, որ ծաղկեպսակ դնեն նաև երկրապահ կամավորականները, հորդորեցին չմոտենալ շիրիմներին։ Արեք էս մեզ, որ տեղը մենք իրարեն չվիճենք, բանեմ ասում, մի ասա, ես չեմ ուզում լսեմ ու արի բանաս, Միջադեպ տեղի ունեցավ նաև ընդդիմադիր պատգամավոր պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի հետ, նրան էլ մեղադրեցին ստեղծված վիճակի համար։ Ահա որ մեղավոր եք ստեղծված այսօրվա պահի համար։ Նախկին իշխանությունների օրոք եղել են և դրական կողմեր, այդ արժեքները եղել են մեր պետականությունը, մեր համախմբվածությունը, ինքնիշխանությունը, բանակը և ազատագրված Արցախը, և Հայաստանն ու Արցախը իրար հետ գործում են եղել տարածաշրջանում։ Բազմաթիվ թերություններ են եղել, թերություն չունի այն կառույցը, որը որ չի աշխատում, ես էլ եմ ունեցել թերություններ։ Միջադեպ է տեղի ունեցել Խանջյան փողոցում, որտեղ քաղաքացիները փակել էին փողոցը։ Մի մեքենա փորձել է անցնել փակված փողոցով, հարվածելով կանգնած քաղաքացիներին, այդ թվում մի ոստիկանի։ Բարկացած ցուցարարները սկսեցին հարվածել մեքենային և ոտքով կոտրեցին դիմապակին։ Մեքենայի վարորդը արագ հեռացավ։ Բոլոր նախադրյալները կան Հայաստանի և Ադրբեջանի միջև Ղարաբաղի հարցի խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Այս մասին հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նրա խոսքով, մինչ խաղաղության պայմանագրի վերջնական տեսքը դեռևս կան տեխնիկական խնդիրներ, սակայն կան դրա համար բոլոր նախադրյալները։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը կարծում է, որ ներկադրությամբ Լեռնային Ղարաբաղի պատկանելության հիմնական հարցը լուծված է։ Կրեմլի խոսնակը նաև նշել է, որ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ուղղությամբ զգալի առաջ ընթաց է ապահովել։ Ըստ նրա, Մոսկվան ելնում է նրանից, որ այժմ Լեռնային Ղարաբաղում հրադադարի համար կայուն պայմաններ կստեղծվեն։ Նա հավելել է, որ Լեռնային Ղարաբաղում տրանսպորտային միջանցքների ապաշրջափակման վերաբերյալ հստակություն դեռ չկա։ Վլադիմիր Պուտինը ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ հեռախոսազրույց է ունեցել Իլհամ Ալիևի հետ։ Ալիևը ներողություն է խնդրել և խորհրդավակցություն հայտնել սեպտեմբերի 20-ին Ղարաբաղում ռուս խաղաղապահների ողբերգական մահվան կապակցությամբ։ Վլադիմիր Պուտինը Ալիևի հետ զրույցում ընդգծել է Ղարաբաղի հայ բնակչության իրավունքների և անվտանգության ապահովման կարևորությունը։ Ալիևը Պուտինի հետ զրույցում պատրաստակամություն է հայտնել նյութական օգնություն ցուցաբերել զոհված ռուս խաղաղապահների ընտանիքներին և հայտարարել, որ դեպքի արդիվ մանրակրկիտ հետաքննություն է իրականացվելու։
Ադրբեջանն աջակցում է խաղաղության ուրակարգին եւ կարծում է, որ որքան շուտ Բաքուն եւ Երևանը խաղաղության պայմանագիր կնքեն, այնքան լավ կլինի Հարավային Կովկասի համար։ Հայտարել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը Եվրանյուզին տված հարցազրույցում։ Նա նշել է, որ Ադրբեջանը նաեւ աջակցում է ինտեգրված Կովկասյան տարածաշրջանի հայեցակարգին եւ Երևանին կոչ արել հարևան երկրների նկատմամբ հաստատել բարի դրացիական հարաբերություն, նրանց նկատմամբ տարածքային պահանջ ներկայացնելու փոխարեն։ Իրանը ողջունել է Ռուսաստանի միջնորդությամբ Ղարաբաղում հրադադարի համաձայնագրի ձեռքբերումը։ Արտգործնախարարության խոսնակ Նասեր Քանանին երկու կողմերին կոչ արել կենտրոնանալ երկխոսության և խաղաղ մեխանիզմների միջոցով տարաձայնությունների լուծման վրա Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում։ Իրանը դեմ է տարածաշրջանում աշխարհակահաղաղական վիճակի ամենաչնչին փոփոխությանը, այդ մասին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակում կայացած ասուլիսի ժամանակ հայտարել է Իրանի նախագահը, պատասխանելով Արցախի դեմ Ադրբեջանի ագրեսիայի մասին հարցին։ Իսլամական հանրապետությունը բազմիցս հայտարարել է, որ լարվածությունն ու հակամարտությունը տարածաշրջանի խնդիրները լուծելու միջոց չեն։ Այդ հարցերը կարող են լուծել տարածաշրջանի երկրները, այդ թվում Իրանը, նշել է Էբրահիմ Ռայիսին։ Նրա խոսքով Իրանը Հայաստանին ու Ադրբեջանին հասկացրել է, որ դեմ է տարածաշրջանում աշխարհակահաղաղական վիճակի փոփոխությանը։ Երկու երկրները վստահեցրել են, որ չեն ձեռնարկի որևէ քայլ, որը կարող է հակասել Իրանի դիրքորոշմանը։ Սեպտեմբերի 20-ին Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 78-րդ նստաշրջանի ընթացքում Հայաստանի արտգործնախարարը հանդիպել է Շվեյցարիայի արտաքին հարաբերությունների դաշնային դեպարտամենտի ղեկավարի հետ։ Արարատ Միրզոյանն ընդգծել է, որ Ադրբեջանը շարունակում է որդեգրած ագրեսիվ և Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտման ուղղված քաղաքականությունը։ Արարատ Միրզոյանը կարևոր է համարել Լեռնային Ղարաբաղում զանգվածային ոչռագործության կանխարգելումն ու ժողովրդի անվտանգության և իրավունքների հասցեագրման հրամայականը։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունն ուժեղացրել է բարեկությունը հայ-ադրբեջանական սահմանին և արճակատման գծում, նաև Սոտք գյուղի մոտ, տեղում ռազմական և անվտանգային ցանկացած զարգացման մասին զեկուցելու համար։ Դիտորդները վերահաստատում են իրենց հավատարմությունը մանդատին և խոստանում են նպաստելու վիճակի կայունացմանը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Ալիևին կոչ է արել անվտանգության երաշխիքներ տրամադրել Լեռնային Ղարաբաղի բնակիչներին։ Մակրոնը դատապարտել է ուժի կիրառման Ադրբեջանի որոշումը, որը խորացնում է Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամը և վտանգում արդար և կայուն խաղաղության հասնելու շարունակական ջանքերը։ Սեպտեմբերի 21-ին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում Արցախի հարցով քննարկում է սպասվում ավելի քան 40 Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսականներ Բայդենի վարչակազմին կոչ են անում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում կոնկրետ գործողություններ ձեռնարկել, ստեղծել մանդատ և խաղաղապահ առաքելություն պաշտպանելու Արցախի 120 000 հայ բնակիչներին Ադրբեջանի ցեղասպանությունից։ Օրենսդիրները նաև կոչ են արել Բայդենի վարչակազմին կիրառել 907-րդ հոդվածի սահմանափակումները Ադրբեջանին, Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական և անվտանգության աջակցության վերաբերյալ և պատժամիջոցներ սահմանել ադրբեջանցի պաշտոնյաների դեմ։ Կոնգրեսականները վստահ են, Միացյալ Նահանգները և միջազգային հանրությունը պատասխանատվություն են կրում գործելու և կանխելու հայոց երկրորդ ցեղասպանությունը, սա կարող է լինել վերջին հնարավորությունը փրկելու հայ բնակչությանը և կանխելու էթնիկ զտումները։ Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելը Ադրբեջանի նախագահի զրույցում կոչ է արել համաներում հայտարարել Լեռնային Ղարաբաղի հայերի համար։ Անհրաժեշտ է համաներում այն հայերին, որոնք ցանկանում են լքել Լեռնային Ղարաբաղը, պետք է պայմաններ ստեղծվեն անվտանգ, արժանապատիվ և կամավոր ելքի համար։ Բրյուսելում լրագրողներին հայտնել է Եվրոպական բարձրաստիճան աղբյուրը։ Ըստ աղբյուրի, Ալիևն ասել է, որ Բաքուն շահագրգռված է վերաինտեգրման շարունակությամբ և կքննարկի զենքերը վայր դրածների համաներման հնարավորությունը։ Միացյալ Նահանգները պետք է պատասխանատվության ենթարկի Ադրբեջանի նախագահին և անհապաղ աջակցություն ցուցաբերի Լեռնային Ղարաբաղի հայերին։ Սոցիալական ցանցի իր էջում գրել է Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ դեմոկրատ Ռոբերտ Մենենդեսը։ Նախորդ գիշեր իմ մտահոգությունների մասին խոսեցի պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ, անդրադառնալով սահմանին Ադրբեջանի զորքերի դիրքավորմանն ու նրանց շարունակվող ագրեսիային, գրել է Մենենդեսը։ Իրանը չեղյալ է հայտարարել դեպի Ադրբեջան և Հայաստան ավիաչվերթների, նաև այդ երկրներից դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն թռիչքների արգելքը։ Երբ տեղեկություն եղավ ռազմական գործողությունների բռնկման մասին, մենք մտցրեցինք թռիչքների արգելք, արդեն հայտնի է հրադադարի մասին, ուստի թույլատրվել է իրականացնել որոշ թռիչքներ, ասել է գերատեսչության ներկայացուցիչը։